ստացաք լսել եւ դուրս եկաք։ Երկարբարակ բացատրում էր, թե ինչ-ինչ տեխնիկական պատճառներով դատավորի ընտրությունը կատարվում է ոչ թե համակարգչի միջոցով, թվային ճանապարհով, այլ մակագրությամբ, ինչ դժվարություններ ունեն տեխնիկական, ոնց են այդ համակարգիչները տարել։ Նախ սկսեց մեղադրանքով, որ ծնողները օգտագործվում են քաղաքական գործիչների համար, արդեն վիրավորական երանգով, ինքը մոռանում է, որ իրանք են օգտագործվում եւ այս ծնողները իրենց երեխեքի համար են ստեղծում։ Մի խոսքով ասեմ, նիկոլիզմով հիվանդ մարդ է, այդքան բան։ Օրենք չի բան, ասում է օրենքով ես էս չեմ կարող անեմ, մեզ էլ ասում է դուք ոչ մեկ եք այնտեղ, դուք դիտորդներ եք այդ դատարանում, որ փակ բանը կազմակերպել են, որ մենք իրավունք չունենք nek։ Մենք դիտորդներ չենք։ Մեր բոլորի 5000 ծնողների երեխաները զոհվել են, որ մենք այսօր դիտորդ դառնանք։ Դիտորդի դերում է պահեցիկներ, որ մեր երեխեքի գլուխը կերան։ Ու դուք ցանկացաք լսել։ Իհարկե անհնար էր, անձամբ ինձ համար անհնար էր մասնակցել այս վատ բեմադրված ներկայացմանը, որի գլխավոր դերում Գագիկ Ջհանգիրյանն էր, վատ խաղաց, ասեմ ձեզ, շատ վատ խաղաց, բոլորովին չհամոզեց։ Այնպես որ թող եթե ցանկություն կա շարունակելու, թող շարունակեն, ակնհայտ հասկանալի է ինչ է կատարվում եւ իրենց թվաց թե այդ էժանագին շուստրությունները բոլորի վրա ազդեցին, չէ։ Անձամբ ես չեմ շարունակում։ Մյուս ծնողները ինչ որոշեցին, մնացին փաստորեն։ Իրենք չգիտեմ, ես ուղղակի դուրս եկանք, մենք թողեցին դուրս եկանք։ Մենք ուշացում նշեք ինչ է եղել Երևանում։ Հանդիպումը շարունակվում է։ Նախ մենք խնդրեցինք, ասացինք, որ անպայման պետք է լրատվամիջոցների մասնակցությամբ հանդիպումը կայանա, ասացին, որ իրենց օպերատորը նկարում է, ամբողջությամբ ձայնագրությունը փոխանցեն։ Մենք ինչ երաշխիք ունենք, որ ձայնագրությունը չի մոնտաժվի եւ ըստ հատվածաբար կփոխանցվի, այսինքն սա ծնողների խնդրանքը առաջին մերժվեց։ Հանդիպումը սկսվեց նրանով, որ Գագիկ Ջհանգիրյանը նախ մեղադրեց ծնողներին, իրեն թվում է, թե մենք էլ ուրիշ գործ չունենք, էլ ուրիշ շարժառիթ չունենք, այս ամենի մասնիկը լինելու, մեզ ուղղակի քաղաքական ուժերը վերցնում եւ օգտագործում են։ Պարոն Ջհանգիրյան, այդ ձեզ եւ ձեր նմաներին կարող են վերցնել եւ օգտագործել։ Եթե դուք տեղյակ չեք, այս երկրում տեղի ունեցել պատերազմ, խայտարակ պատերազմ, դավադիր պատերազմ, որի արդյունքում, որի ընթացքում մենք մեր զավակներին ենք կորցրել, մենք մեր ամեն ինչն ենք կորցրել եւ ձեր նման դերասանները այսօր եկել նստած շատ վատ բեմադրման ներկայացման մաս են կազմում, ամոթ ցես։ Այո, եւ ցավալին է նորից, երբ որ ասում են օրենքը պետքա բոլորի համար հավասար լինի, այդ օրենքը չի գործում, այսինքն բոլորի համար հավասար չի։ Այստեղ կա դատավորներ, որոնք որ ես չեմ ուզում բոլորին այդ պիտակը կպցնեմ, բայց նիկոլիզմով են տարապում եւ նույնն էլ ինքն էր, որ ոնց արդեն ներկայացեց, առաջինը հենց ինքը մեզ մեղադրեց նրանում, որ մենք օգտագործվում ենք քաղաքական գործիչների կողմից եւ ասեմ ձեզ շնորհակալություն եմ հայտնում քաղաքական բոլոր գործիչներին, ովքեր որ մեր մեջքին կանգնած են եւ մեր կողքը կանգնած են։ Շնորհակալություն եմ հայտնում բոլորին։ Եվ պայքարելու ենք եւ նիկոլիզմին վերջ ենք տալու։ Այս անարդարություն, գիտեք ինչ էր ասում, հեքիաթներ պատմում, թեման փոխում, ասած անգլերեն մի հատ լավ խոսք կա, բլա բլա բլա, այդ էր անում, այդքան բան։ Անկեժան խոսում եք, թե ոնց է, ինչն է պատճառը, որ այդ համակարգիչները ոնց են տարել։ Ասում եք, տվեք մեզ, որ այդ դատավորը ոնց է նշանակվել։ Ասում է բանի նշանակում։ Այբուբենովը նշանակել է։ Տեխնիկական դժվարություններով կիսվեց պարոն Ջհանգիրյանը մեզ հետ, թե ինչ դժվար տեխնիկական պայմաններում են աշխատում, այսպես շանատ անաչառ ուղղակի տեխնիկական խնդիրների պատճառով մեզ բաժին է ընկել Կարեն Բիշարյանը, որը պետք է որոշի այն դատավարությունը, որը կարծում եմ այս բանի համազգային հետաքրքրություն է ներկայացնում, իսկ իրենց համար հերթական գործ է, հերթական։ Ծնողները ներսում են, մենք ուղղակի չկարողացանք շտել, կային բայց ես թողեցի դուրս եկա այն ժամանակ, երբ որ ինքը բառացի ասեց, որ մենք այդ դատի հետ գործ չունենք։ Մեզ դուք այդ դատի ժամանակ դուք հանդիսատես եք, ծնողներին ասեց։ Այսինքն ես իրեն ասեցի, որ այսինքն մեր տղաները զոհվել են, ոնց գործ չունենք մենք այդ գործի հետ։ Դե այդ հենց գործի հետ դու գործ չունեք ասում է։ Այսինքն Նիկոլը ճանաչում, մենք լավ էլ գործ ունենք, Նիկոլը այդ դատով պետք է գնա որպես դավաճան, եւ այսօրվա դրությամբ պետք է դատվի որպես դավաճան, մենք պետք է լինենք այնտեղ։ Ինքը ասես դու գործ չունեք։ Ես դրանից հետո թողեցի դուրս եկալ։ Հիմա այնտեղ շարունակությունը ինչ է լինում, չգիտեմ, բայց ամենայն դեպս շատ տհաճ հանդիպում էր եւ ի սկզբանե հասկանալի, որ այդ մարդը տրամադրված է դեմ նենց ոնց որ Բիշարյանն է տրամադրել։ Բիշարյանը բնական է, բնական։ Դե ինչքան կարող ենք ֆիքսել, որ Ջհանգիրյանը ստանձնել էր Նիկոլ Փաշինյանի պաշտոնի դերը։ Ակնհայտ է, բնականաբար։ Գիտեք, գոնե քաղաքակիրթ բարոյական մասը չպահպանվեց ծնողների հետ հանդիպմանը, այն ինչ կատարվում է բնական է, այս ամբողջ ապարատը լցվել է մեկ անձի պաշտպանության գործին, բայց գիտեք, անգամ ձևական կողմը չի պահպանվում, էլի։ Ոչ միայն օրենքը արդարադատությունն է ոտնահարվում, նաև բարոյական բոլոր արժեքները մինչև վերջին խազի իջեցվել են։ Անկեղծ ասած, ես այլ բան չէի ակնկալում, ինձ ուղղակի հետաքրքիր էր, թե պարոն Ջհանգիրյանը ինչպես կխաղա այսօր, վատ խաղաց ասեմ, ձեզ բոլորովին չհամոզեց։ Շնորհակալություն ինքն է, էլի, կարողա Ջհանգիրյանը վերևից այդքան։ Քիչ առաջ տեղեկացրին, որ ծնողները պետք է շուտով դուրս գան, հանդիպումը կարծեք թե ավարտին է մոտենում։ Նշենք, որ մի քանի ծնողներ ավելի շուտ էին դուրս եկել, քանի որ նրանց չէր գոհացրել Գագիկ Ջհանգիրյանի բացատրությունները, ի դեպ, դրանք եղել են բացառապես տեխնիկական բնույթի հարցերի առնչվող։ Հիշեցնենք, որ 2 ժամ սպասելուց հետո զոհվածին ծառայողների հարազատները, ծնողները ի վերջո մուտք գործեցին Բարձրագույն դատական խորհրդի շենք և կարճ ժամանակ անց մի քանի ծնողներ դուրս եկան հանդիպումից։ Thank you.